Այսպես էր Եվրահանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերը դիմավորում Եվրոպական երկրների դիվանագետներին։ Կատակների պակաս չկար, բռնապետն է գալիս, կատակով ասաց Յունկերը, ողջունելով Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանին, որին շատ են քննադատում իր նախաձեռնությունների համար։ Մի պահ այցելուներից մեկի հետ ձեռք սեղմումից և լուսանկարվելուց հետո հյուրընկալողները տարակուսեցին, չճանաչեցին նրան։ Հայաստանի համայնքների միության նախագահ Էմին Երիցյանն էր, որը եվրոպական երկրների նախագահների հետ իրավունք ուներ մասնակցելու գագաթնաժողովին, քանի որ արևելյան գործընկերության տարածաշրջանային և տեղական իշխանությունների կոնֆերանսի համանախագահն է։ Ռիգայում ընթացող աշխատանքներից գոհ է Հայաստանի նախագահը։ Իհարկե, ամեն ինչ նորմալ է։ Իսկ ահա Լատվիայի մայրաքաղաքում արևելյան գործընկերության երկօրյա գագաթնաժողովի ընթացքում կատակելու մտադրություն ոչ ոք չուներ։ Եվրամիության անդամ երկրների ղեկավարներից զատ ռիգային ժամանել արևելյան գործընկերության անդամ երկրների ղեկավարներ ներկայացուցիչներ։ Հայաստանի նախագահը ռիգայում է, իսկ ահա Ադրբեջանը ներկայացել է միայն արտգործնախարարի մակարդակով։ Ռիգայում դիվանագիտական փակ դռների հետևում գրանցված անհամաձայնություններից հետո արևելյան գործընկերության 4-րդ գագաթնաժողովն ավարտվեց համատեղ հռչակագրի ընդունմամբ։ Փաստաթղթում Ղարաբաղ Բաղի հակամարտությանը թրուցիկ նաև չեզոք կերպով է անդրադարձ կատարվում։ Գագաթնաժողովի մասնակիցները կարևորում են տարածաշրջանի հակամարտություններն անհապաղ կարգավորելու անհրաժեշտությունը, հիմնված միջազգային օրենքի նորմերը և սկզբունքների վրա։ Գագաթնաժողովի մասնակիցներն իրենց աջակցությունն են հայտնում Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում Յակոմիսկի խմբի համարախագաների գործադրած միջնորդական ջանքերին, այդ թվում նախագահների մակարդակով հանդիպումներին և 2009 թվականից ի վեր այդ մակարդակում նրանց արած հայտարարություններին։ Մինչ կընդունվեր այս հռչակագիրը, տեղեկություններ տարածվեցին, որ Ադրբեջանի արտգործնախարարի գլխավորած պատվիրակությունը Լեռնային Ղարաբաղին վերաբերող ձևակերպումների պատճառով հրաժարվել է ստորագրել փաստաթուղթը, և որ քննարկումների է վերադարձել այն բանից հետո միայն, երբ եվրոպացի դիվանագետները հեռախոսազրույց են ունեցել նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Հռչակագրի ընդունումից հետո Ադրբեջանի նախագահի աշխատակազմի փոխնախագահ Նովրուզ Մամեդովը հայտարարեց, թե Բաքուն դա ստորագրելով զիջումների է գնացել, ի վերապահումներն ամեն դեպքում հայտնելով Ադրբեջանի խնդիրների նկատմամբ Բրյուսելի դիրքորոշմանը։ Իսկ Եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկը պարզաբանեց, թե հեռախոսազրույցի ժամանակ քննարկել են ոչ թե հռչակագիրը, այլ արևելյան գործընկերության նոր գործիքների անհրաժեշտությունը, որոնք կարտահայտեին Եվրամիության տարբերակված մոտեցումը ծրագրի անդամ երկրների նկատմամբ։ Ադրբեջանը տրամադրված է շարունակելու և նույնիսկ զարգացնելու հարաբերությունները Եվրամիության հետ, այստեղ կասկած չկա։ Գագաթնաժողովի մասնակիցները կարծես փոխզիջումային տարբերակ են գտել մեկ այլ խնդրահարույց հակամարտության, Ուկրաինայի խնդրի և հատկապես Ղրիմի բռնակցում ձևակերպման համար։ Ըստ ընդունված հռչակագրի, գագաթնաժողովի մասնակիցներն աջակցում են բոլոր ջանքերին, որոնց նպատակը քաղաքական լուծում գտնելն է և լարվածությունը մեղմելը, որոնցով հարգվում են Ուկրաինայի անկախությունը, ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը։ Այնուհետ նշված է, Եվրամիությունը, շեշտեմ, Եվրամիությունը և ոչ թե գագաթնաժողովի մասնակիցները վերահաստատում է ապրիլի 27-ին Եվրամիություն Ուկրաինա գագաթնաժողովի համատեղ հայտարարությունում արտահայտած իր դիրքորոշումները, այդ թվում Ղրիմի և Սևաստոպոլի անօրինական բռնակցման վերաբերյալ։ Իսկ ահա մասնակիցները վերահաստատում են Ուկրաինայի տարածքային ամբողջականության վերաբերյալ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 68/2062 բանաձևի քվեարկության ժամանակ արտահայտած իրենց դիրքորոշումները։ Ի դեպ, Ղրիմի բռնակցում ձևակերպմանը դեմ Հայաստանն ու Բելարուսը այդ բանաձևին ոչ ասած պետություններից են։ Ռիգայի այս գագաթնաժողովում չլուծվեց մեկ կարևոր հարց։ Մասնավորապես Վրաստանի և Ուկրաինայի համար չսահմանվեց առանց վիզայի մուտքի ռեժիմի Եվրամիության անդամ պետությունների հետ։ Թեև եվրոպացի դիվանագետներն ամփոփիչ ասուլիսում հաստատեցին, որ գործընկերության անդամ պետություններից այս երկուսն են ամենաշատը մոտեցել այդ համաձայնությանը։ Հույս կա, սակայն, որ այս հարցը գործընկերության հաջորդ 2017 թվականի գագաթնաժողովի օրակարգում ներառելու անհրաժեշտություն չի լինի։ Համենայն դեպս Լատվիայում, Կիևին և Թբիլիսիին վստահեցրին, որ եթե այս տարեվերջին Եվրահանձնաժողովի հրապարակելիք զեկույցը նրանց մասին դրական լինի, Բրյուսելի հետ ասոցացման համաձայնագիր ստորագրած այդ երկրները 2016 թվականից կանցնեն առանց վիզային ռեժիմի։
Հայաստանը հանձնարարու է Եվրամիության գործընկերների հետ քայլեր ձեռնարկել, ձևավորելու հարաբերությունների իրավական նոր հիմքը, որը մի կողմից կարտացոլի ԵՄ-ի հետ Հայաստանի նախորդ բանակցությունների բովանդակությունը, մյուս կողմից համատեղելի կլինի այլ ինտեգրացիոն գործընթացների, մասնավորապես Եվրասիական տնտեսական միությանն անդամակցությունից բխող հանձնարարությունների հետ։ Մինչ հռչակագրի ընդունումն Արևելյան գործընկերության գագաթնաժողովի իր ելույթում այս մասին հայտարարեց Հայաստանի նախագահը։ Անդրադառնալով Ղարաբաղյան հակամարտությանը, Սարգսյանը նշեց. Բաքուն տարածքային ամբողջականությունը համարելով միակ սկզբունք և մերժելով կարգավորման մյուս համահավասար և կարևոր սկզբունքները, հետևականորեն վիճեցնում է խաղաղ կարգավորման գործընթացը։ Նախագահի խոսքով Լեռնային Ղարաբաղը որևէ առնչություն չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ, քանզի երբեք չի հանդիսացել անկախ Ադրբեջանի մաս։ Չնայած սպառնալիքներին, ագրեսիան և նույնիսկ վերջին տարվա պատերազմին, Եվրամիությունն ինչպես միշտ հավատարիմ է իր արևելյան գործընկերներին, երկորյա գագաթնաժողովի հիմնական ուղերձներից մեկն է։ Եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկի խոսքով, Եվրամիությունը ցանկանում է խորացնել հարաբերությունները գործընկերության բոլոր անդամների հետ և գագաթնաժողովով նաև հստակեցնել, որ վստահելի գործընկերը։ Թույլ տվեք պատասխանել բոլոր նրանց, ովքեր պնդում են, թե արևելյան գործընկերությունն ուղղված է Ռուսաստանի դեմ։ Դա այդպես չէ։ Արևելյան գործընկերությունը գեղեցկության մրցույթ չէ Ռուսաստանի և Եվրամիության միջև, բայց եթե անկեղծ լինեմ, գեղեցկությունը նույնպես կարևոր է։ Եթե Ռուսաստանը մի քիչ ավելի մեղմ, մի քիչ ավելի գրավիչ լիներ, հավանաբար ստիպված չէր լինի փոխհատուցել իր հարևանների դեմ վարած ագրեսիվ և ապակառուցողական մարտավարական սխալների համար։ Գագաթնաժողովը նոր է, սակայն Եվրամիությունն իր հին երկն է երկում։ Ռուսաստանի արտգործնախարարության արձագանքը ճուշացավ։ Տարածված հայտարարության մեջ ասվում է, թե Եվրամիությունը հերթական անգամ հաստատեց իր ոչ ադեկվատ դիրքորոշումը Ղրիմի նկատմամբ։ Եվրամիության անդամ երկրների որոշ ղեկավարներ և Բրյուսելի ներկայացուցիչներ դեռ կսովոր են հարգել այն ժողովրդի կամքն ու ազատ ընտրությունը, որի անունը տարբեր համատեքստերում այդքան սիրում են շահարկել, ասված է Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Արևելյան գործընկերության անդամ երկրներում ընթացող նոր զարգացումներն արևելյան գործընկերության քաղաքականությունն ամրապնդելու և յուրաքանչյուր անդամ պետության հանդեպ առանձնահատուկ մոտեցում որդեգրելու առիթ դարձան։ Ռիգայում մայիսի 21-ին ևս մեկ համատեղ հռչակագիր ընդունվեց Եվրոպայի ժողովրդական կուսակցության արևելյան գործընկերության գագաթնաժողովի շրջանակում։ Փաստաթղթում Եվրամիության երկրներ մուտքի արտոնագրերի ազատականացման վերաբերյալ Հայաստանի հետ հնարավորինս շուտ բանակցություններ սկսելու ակնկալիք կա։ Հայաստանի պատվիրակությունը ստորագրել է հռչակագիրը, սակայն որոշ դրույթների հանդեպ վերապահումներով։ Պատճառներից մեկն ըստ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի այնն է, որ առաջին անգամ ԵԺԿ գործընկերները լիարժեք չեն ներգրավվել նախագծի մշակման փուլում։ Իսկ Եվրոպայի ժողովրդական կուսակցության նախագահ Ժոզեֆ Դոլի խոսքով, Եվրոպական միությունը պետք է Հայաստանի հետ համագործակցությունն առավել խորացնի այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են արդյունավետ կառավարումը, մարդու իրավունքների պաշտպանությունը, կոռուպցիայի դեմ պայքարը, մուտքի արտոնագրերի ազատ կանացումը և ռեադմիսիայի համաձայնությունը։ Մարինե Մելիքսեցյան, Անահիտ Իվանյան, Երկրի շաբաթը։